Միացյալ Նահանգների Ռոդ Այլենդ նահանգի կոնգրեսը բանաձև է ընդունել, որով Միացյալ Նահանգների նախագահին և երկրի կոնգրեսին կոչ է անում ճանաչել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը։ Բանաձևով նաև խրախուսվում են Հանրապետության որպես ազատ և անկախ ազգ զարգանալու շարունակական ջանքերը, ինչպես նաև գնահատանք է հայտնվում Արցախի միջազգային հանրություն կառուցողական ներգրավման և դրա գոյություն ունեցող տարածաշրջանային խնդիրների տևական լուծման հասնելու ջանքերի առիթով։ Ես երախտիքս եմ հայտնում Ռոդ Այլենդի կոնգրեսին այս բանաձևն ընդունելու համար, Ղարաբաղի ազատության ձգտման և հույս ունեմ, որ մարդու իրավունքների և ազատության մեր ընդհանուր արժեքների ընդունումը օրենսդրի կողմից օրինակ կծառայի Միացյալ Նահանգների այլ օրենսդիր մարմինների համար։ Այս առիթով ասել է Միացյալ Նահանգներում և Կանադայում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մշտական ներկայացուցիչ Ռոբերտ Ավետիսյանը։ Բանաձևի ընդունումը տեղի ունեցել Ավետիսյանի ներկայությամբ, որին կոնգրեսի խոսնակ Գորդոն Ֆոքսը ջերմորեն ողջունել է ներկայացնելիս։ Նա նաև ողջունել է Ավետիսյանին ուղեկցող տեղի հայերից կազմված պատվիրակությանը։ Քննարկմանը ներկային եղել Դաշնակցության Արևելյան Ամերիկայի Կենտրոնական Կոմիտեի Հայկական Մշակութային Ընկերության Սուրբ Վարդանանց Եկեղեցու Հոգաբարձուների Խորհրդի անդամներ և ներկայացուցիչներ։ Նիստի ընթացքում տասնյակ ամերիկահայերեն ներկա գտնվել խորհրդարանի դահլիճում։ Գրեթե միաժամանակ Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատում կոնգրեսական Ջեյմս Լանջևենը և Դևիդ Սիսիլայնը արցախանպաստ հայտարարություններ են արել։ Առավել քան երբևէ կարևոր է, որպեսզի Միացյալ Նահանգները սկզբունքային սատարում ցուցաբերի տարածաշրջանում խաղաղությանը, ցույց տա, որ հակամարտությունը կարող է ժողովրդավարություն ծնվել և աջակցի Լեռնային Ղարաբաղին, ասել է կոնգրեսական Լանջևենը, հավելելով. Ազնվորեն կարծում եմ, որ ինքնորոշման Լեռնային Ղարաբաղի իրավունքը կարող է հաստատվել այլևս առանց կյանքի կորստի։ In recognizing the 20th anniversary of the independence of Nagorno-Karabakh. 20 տարի առաջ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը կռվեց եւ զոհվեց հանուն իր անկախության, խորթային ազերիական ռեպրեսիայից եւ խտրականությունից։ Այսօր ես միանում եմ նրանց անկախության 20-րդ տարեդարձը հանրապետության բանակի ձևավորումն ու Շուշիի ազատագրումը ճանաչելով, ասել է կոնգրեսական Սիսիլայնը։ Առաջիկա օրերին Արցախի ներկայացուցիչը շարունակելու է հանդիպումները Ռոդ Այլենդում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տնտեսական զարգացման հարցերով։ Նրա այցը կեզերափակվի մայիսի 20-ին, երբ ամբողջ համայնքը կնշի Շուշիի ազատագրման 20-ամյակը։